Այս պահին մեր նկարահանող խումբը գտնվում է Ասկերյանի շրջանի ջրաղացներ գյուղի մոտ։ Ենթադրում են, որ այս գյուղում շատ ջրաղացներ են եղել, դրա համար էլ գյուղը ջրաղացներ է կոչվել, բայց ինչպես ասում են, դա ընդհանրը ենթադրությունը և մինչև չմտնեն գյուղ, չզրուցեն գյուղացիների հետ, հաստատ ոչինչ չեն իմանա։ Եվ իսկապես պարզվեց, որ բավականին լավ երևակայություն ունեմ, իսկապես անվան ծագումնաբանությունը գյուղում ջրաղացների առկայության հետ է կապված։ Դե իրոք, ինչու հեռու գնալ ու այլ անուններ մտածել, եթե կարելի է այսպես կարճ ու կոնկրետ ջրաղացների պատվին գյուղն այդպես էլ կոչել։ Մեր մետերից ես շկամը հարցրել եմ իմ պապաս։ Իմ պապաս ասել է, ես չանաղ չու Մելիք Շահնազարը նստած էր Չանաչի գավառում։ Այստեղ մաստերսկոյներ էր և ջրաղացներ։ Ասել Չանաչի մինչև այս ծերը մի կիլոմետր կավիչ, բայց այդ կիլոմետրին երան 5 հատ ճեղած կա, ջրի ճեղած։ Հիմա կան։ Չէ, նեկնել էլ նոր քանդել են։ Երկուն հատ է տղել էլ, երկուսը տվերել էլ, մեկն էլ լապ ծերումն էլ, մին կիլոմետր երա հեկ ճեղած, դրա համար էլ դրալա ջրաղաց, ջրաղացներ։ Մելիք Շահնազարը ստեղ ծիեն անալալ, հեյվան անալալ, տիպիները զբաղվալ և այդ ճեղացներն են պիտի ծրալ։ Մինչև ընդեղ լող թթու բաղեր էլ էլ և այդ թթու բաղերներին են հնություններն, որ քանդի մս են հղեն քանդի, ստեղ կարասներ է դուս եկալ։ Մին 200-300 լիտրանոց կարասն է, հասել, ես ներկա տեսալում լի, դաժե մինն է մոգով դուշկալա։ Երբ արդեն, որ արդեն գյուղը գյուղը էլի դարել մարդիկ են եկել սկսել բնակվելը։ Մեր գյուղը 5 գյուղը, չոյն է գյուղը էլ էլ է ծմակումը, անել գրալի կոչվող տեղամասում, այդ գրալի տեղափոխվանն եկասը մեշինումն է, ջրաղացներումն է կարալ և տարբեր տեղերից եկալն էլ այդ ջրաղացներումը բնակվալ։ Բայց մեր հանգստարանում էլ լրվամա, որ կան օխանցալի 6-րդ դարից, դաժե անսուրբ Հովհաննեսը ժամը Սուրբ Հովհաննեսի 6-րդ դարից, 7-րդ դարից։ Այս եկեղեցի, ին գյուղի մեջինում։ Եկեղեցին են չէ, նորն շինար, չտի շատ չի լի նոր, բայց են հինը, հին եկեղեցիններ 6-րդ, 7-րդ դարից են ներկա ծմակումնա։ Առաջ որտեղ, որ գյուղը եղել է, այնտեղ, հա։ Այն տերիտորիա է։ Իսկապես եւ գյուղի պատմությունն է հետաքրքիր, եւ մարդիկ են հետաքրքիր, եւ կյանքն է հետաքրքիր։ Այդ կյանքը իսկապես ամենահետաքրքիրն է, ամեն առումով։ Որքան բան է փոխվել, նորատատը զարմանքից մինչև հիմա ուշքի չի գալիս, բայց իրենց ժամանակներում այսպիսի բաներ կային։ Առաջ ռեզինը տրը խմրա, ռեզինը տրը, իմ ապատը ռեզինը տրը խարա, կեցամ կեցա չանած չկո, բա մենք կկար է խոխանտիկ ռեզինը տխած կենի չկո տեսկյա, մենք տժերա։ Բայց են ժամանակ էլ ա պահանջներ է այսքան մեծի եղեր, ասենք էչ հակուստնա, չգիտեմ։ Չէ, մենք իմ խոցվոր եշում, չէ, իմ ղորդ էր զասատով էլ, տասը մկրթի ես, եկալա թատե մամա, եկյուտ մուզ բենա, ժողով, բիտի շուրս մակուրինի վրքինի, դեկավող, պերավա ասմա ես հետ կրկատա չլվարավի կինյությում, մսղայա, տասումը կրտիս, նսղայա լացիրա, թապայց կրկատա ասունց կինի, իմ ընգերմ զլավ ընգերակ, մա տղանի դեպ հինչա, ապուն շալվար կիստ, դե ապաներ հինչ շալվար ակինես, ապուն շալվար ռապիկին կիկա ասմա, հինչու էր, կետաչ, լացերա սուցրավ, էր ժամանակ են հավանում, հավանում դե մի կա շատնի, ջայլնեն ախր համ շատ չարում համելամ ինդե չէ բացարաշվանը չէ։
Այ օրինակը թեկուս երեխաների թվի վրա բերենք։ Հին ու բարի ժամանակներում ամենքին 10 երեխայից պակաս չեր ունենում։ Նույնիսկ այսպիսի ասացված կա տարածված. մեկ կամ երկու երեխայի համար ամուսին չեն զբաղեցնի։ Յուղի մի ծայրից մյուսը երեխաների աղմուկն ու ծիծաղներ լսվում։ Դպրոցն էլ աշխույժ էր։ Այն ժամանակ երեխաները ուրախանում էին ոչ թե բջջային հեռախոսով ու նման այլ բաներով, այլ մեծ քրոջ կամ եղբոր իրենց բաժին հասած հին շորով կամ պայուսակով, ու բոլորն էլ երջանիկ էին։ Հիմա մեկ երկու երեխայ ունենով վերջ, էլ ավելացնում չեն։ Այն ժամանակ այդպես չի էր։ Այն ժամանակ ամեն ընտանիք 4-5-6 երեխայ ունեցալ, լավ ալալ, դպրոցն էլ հետաքրքիր ալալ, աշակերտները շատանում, ուսուցիչներ շագրգռված ավելի լավ աշխատը։ Բա ինչի հետակապված այ ձեր կարծիքով, որ քիչ երեխաներ են ունենում։ Ապրուստի հետ պայմանները լավ չի, չեն կարողանում երեխաներն ապահովել այնպես, ինչպես պետք է։ Բայց այն ժամանակ լավ է եղել։ Այն ժամանակ համատարած այդպես է եղել եւ նշանակություն չեն տվել դրա։ 4 երեխա եմ ունեցել, մի փորմ ավեր առաջ երեխայի համար առալում, մի 4-ն էլ հակալան, 4 աղջիկ եմ ունեցել իմ ջայլոց։ Այդ 4-ն էլ այդ ֆորման հակալան։ Վեշմինը ասա չեղ է հինա կամ էսպես, բայց հիմա արդեն աշակերտները ավելի լավ հնակնում, քան ուսուցիչները, ամեն ինչ փոխվալա։ Հիմա դուք թորնիկներ ունեք երևի։ Թորնիկներ ունեմ, ծորնիկներ ունեմ, 10 թոր, 12 ծոր։ Աստված պահի, իսկ նրանք կհամաձայն են այդ մի ֆորմայով, ասենք, մեկը մեկին էսպես փոխանցելով։ Ամեն տարի եւ գրքերն են նոր գնում, եւ շորերն են նոր գնում։ Այս շորերը համար էլ ահագին շոր է փոա ծախսում։ Ինչն ասած, առաջի պայմանն էնա, որ մեկը մյուսին նայում է։ Մրցակցություն, այո, այդ բնագավառում էլ էլա մրցություն կա։ Այս մեկը, որ երկու երեխա ունի, ես պիտի ավելի ունենամ, այդպես է։ Այն ժամանակ երևի պետությունը այսքան նպաստներ բան չի էլ տվել։ Այս ժամանակ ոչինչ։ 3 ռուբլի են տվել սովետական ժամանակ աշխատան մի երեխային։ Հիմա ամեն մարդու կարողանում աշխատ, ինչքան կարողանում աշխատում է, այնքան եկամուտ ունենում, այնքան ավելի լավ ապրում։ Իհարկե տարբեր։ Հիմա ավելի լավ է, էլի։ Ավելի լավ է, իհարկե լավ է։ Հիմա երիտասարդության դառնա, որպեսզի կարին ամեն ինչանի լավ ապրելու համար։ Եվ անման այս գյուղում կան որոշ մի քանիսը կա, որ այդպես անման։ Անասունով պահում հողն մշակում եւ լավ էլ ապրում, ված չի։ Իսկ ինձ նման այն չէ։ Եթե այն ժամանակին էր, երբ մենք 10 դեյք մենք է, շատ բան կարող ենք անել այն ժամանակ։ Այնուամենայնիվ կան մարդիկ, որ հիմիկվա ժամանակներին չեն հավանում, ավելի շատ ասում են այն ժամանակ էր լավ, երբ գոլդեն տեսություն էր։ Այն ժամանակ ովքեր լավ օգտվել են տրակ կինին, իհարկե։ Բայց աշատով մարդու համար հիմա է լավ։ Արտահոսք էլ չկա, չէ՞ յուղի։ Չէ, հիմա չկա։ Բայց սկզնական շրջանում իլել է, այն երեխաներ ունեցողները քաղաքը գնացավ, բայց հիմա չէ, բոլորը մնում են գյուղում։ Նշանակում է լավ է գյուղում։ Իհարկե լավ է, աշխատող մարդու համար շատ լավ է։ Այսօր խնդրեմ, ջրաղացների դպրոցում ընդամենը 12 աշակերտ է սովորում, հովանավորելուն են, օգնում է դպրոցին, որքան կարողանում է, բայց միևնույն է, աշակերտների քանակը դրանից չի ավելանում։ Եվ չնայած ասում են, որ կարևորը ոչ թե քանակն է, այլ որակը, այնուամենայնիվ սա այն դեպքն է, որ դպրոցներում շատ երեխաներ պիտի լինեն։ Դպրոցը կրում է դեսպան, հասարակական քաղաքական գործիչ, գրող, համահայկական հաղերի հիմնադիր Աշոտ Մելիքշանազարյանի անունը եւ նրա տղան Արսեն Շանազարյանը, որ ապրում է Մոսկվայում, մեր Ղարաբաղի ներկայացումում է աշխատում, նա մտահոգված է մեր գյուղի հոգսերով եւ ամեն անգամ զանգում է մեզ, տեղեկանում ինչ պրոբլեմներ ունենք, ինչով կարող է օգնել, եւ ասեմ, որ նրա ներդրումը շատ մեծ է դպրոցի համար, այ թենիսի սեղանը նաեւ նվիրել դպրոցին, համակարգիչներ, դեռ ոչ մի դպրոցում համակարգիչ չկար, մենք ունեինք ինտերնետ համացանցային կապը, հիմա ունենք, եւ էլի ասեմ, որ առաջինը մենք ունեինք մինչեւ ընդհանուր
ցանցը գցել այսպես։ Տպիչ սարքը, սպորտային գույք, գնդակներ, տարբեր, ինչ որ մեզ անհրաժեշտ է, նա օգնում է։ Բացի դրանից ուզում եմ հատուկ էլի շնորհակալություն հայտնել նրան, դպրոցի այդ դասարանների պատուհանները, դուք տեսաք, հին դեռ 65 թվականից մինչև հիմա չեն փոխվել, հին վիճակում էին, եւ նրա օգնությամբ ամեն անգամ մի պատուհան ենք փոխում, իհարկե նա չի կարողան միանգամից օգնել, եւ արդեն 7 պատուհան ենք փոխել մետաղապլաստից, որպեսզի ջերմությունը տակցությունը մնա եւ նորմալ պայմաններ ապահովենք։ Ամեն դեպքում վերջին 2 տարիներին աճի տենդենց կա, կարծես երիտասարդները մեծերի երեխաներ ունենալու հետ կապված հորդորներին տեղի են տալիս։ Գյուղը ծերացող գյուղերի շարքին կարելի է ասել, թե կասեի ոչ, գյուղը զարգացող, աճող երիտասարդ գյուղ է, այստեղ վերջի տարիներին երիտասարդները մնում են, հոսք չկա դեպի քաղաք, քանի որ դա երևի կապված է վերջին տարիներին երիտասարդներին տարբեր ծրագրերում ընդգրկելը, ցուցալական ծրագրերում կամ համայնքի ղեկավարի օգնությամբ նրանք ներ են գրավում տարբեր աշխատանքներում, անասնապահության գյուղատնտեսության բնագավառում եւ նույնիսկ դպրոցի աշխատողները, տեղանձնակազմը ձգտում եմ երիտասարդների ներգրավել, որպեսզի կցվեն գյուղին եւ չտեղափոխվեն։ Ջրաղացներ գյուղում նոր ձևավորված հետաքրքիր ավանդույթներ կան, մեծ ուշադրություն են դարձնում թե երիտասարդներին ու թե հատկապես տարեցներին։ Այ օրինակ նոյեմբերի 13-ը ջրաղացներում տատիկ-պապիկների տոն է հայտարարված, միջոցառումներ են կազմակերպում նրանց համար, երգում, պարում եւ ուրախանում։ Այդ տարեցներից մեկն էլ Կարլեն պապն է, նրա համար Արցախից բացի երկիր չկա, արցախյան բարբարից բացի ուրիշ լեզու էլ չի ընդունում։ Ես իմ խոսքը ջումսի ջա։ Քաղաքացի էլ քաղաքը պապն է։ Ճամ մրշենը, շնացը շենը մապն է։ Սո։ Դա չինը ջղատ չայ քաղաքացի դու։ Մեր չինը չայ ջու երեք գալան։ Ես մեր քթի վեր կողո շարժումն գալա, արդած էս ջուղանա սկսա կողո շարժումը։ Ետնա սոխտո շենա։ Հա, հաճա դրած սկսալա եկուչուկի էս են սղասն դա եկալուն իրանք են գերեվալ կողոս եկո հողը տուալուն տարածնեն տուալուն տարածնեն տարնանելալ վարը նրա լոխ լավ ապրին կյանք լավ չինել լոխ գրադետին կյանք լավ չինել մինի անգրադետ բդի մինի պալ բդի մինի խելոք բդի մինի քիշ բդի որ կյանք քինի կողոսը տարբեր գործեր կա առաջ քուչուխտը հոլերած մլա Դեդ նա խոզերացի մլալ։ 22 տարի վարտն պահվասը չի գումը։ Ագրանումն է, ռայոն ագրանումն է, կամ ինձան արծա, թամա այդ վարտն ու սպահում էր դի լավ ասի անդի։ Ասմ ագրանումը դուս ինձան է չեմ։ Հողը ունի, բոստա ունի։ Դուք հոգ մշակում, աշխատում։ Այո։ Ես չեն մարաչի բաղը ես մկցալ։ Ենա բենջել բարալ լիգի։ Ավան չալ լիգի։ Ինչ քանն պա բերքը։ Բերքը վեշի պետ։ Էն հալա մենք անվարնեն լիգի։ Մշտե ծախին։ Դա չեմ անում։ Ես մինձ մին ոչ խոսքը լոդմ։ Բդի Ղարաբաղ ցեն։ Ղարաբաղ ապան ծախի։ Երևան ապիր վեր ծախին։ Որ Երևան ապիրում ու մերա պան գյուղ չունում։ Կեզերը ախրը կման չին, մնան չի հիչ ինումա իրանք ապիրում։ Աստեղ իջինսնում Ստա ծախում։ Քանի տարեկան եք։ 88-ը։ Հոգնում չկա այդքան աշխատելու։ Չէ, վեճ ծվելի տեղին վեճին բերի։ Ոս մի ջերին փողի խաղանի։ Հոպա։ Ուժը դերան ոմանցնում։ Թաքի օտելի լավնի, կենարը լավնի, հաշնը լավնի, վախտեն հաստա, վախտեն ջուրտա։ Մարդ կնեջկա մարդը նանուեր չնում է դիում է չտա բացակերալ հաշկերալ հա ինը լավն է հանց այդ ես վեր մարտան բացակայնում ստանդ պոլ սատ բա տա եշտեղ հա լարքին չի դինը դինը բդի մարդն է լավնի վեր կարին իրնոտ հա համը չած անես կամ ջոամի կոպերալ չոք կովալ լավ կով Բերալոն քանավախտան եթե 2-ը քամսան եթե աս մարտինջը այն հողը ջահելա ասում ա կավտ ամապենչ դամ
կատնը չտամ, ասում ապեն չտամ, այլ ամա ես կաղում տովե, բուլխանը տովարչում, բուլխանը խոտա է, առած մա կործրած կյամ, մեն կյամ հեշն էտի, բիդի պահիս։ Այս պահի դրությամբ ջրաղացներ գյուղում տարբեր վայրերում շինարարական բարեկարգման աշխատանքներ են կատարվում։ Հիմա մենք գտնվում ենք գյուղի եկեղեցու մոտ, որտեղ ևս նման աշխատանքներ են կատարվում։ Իհարկե, սովորական աշխատանք է, բարեկարգման աշխատանքներ, կարծես թե հետաքրքիր ոչինչ չկա։ Այնինչ հետաքրքիր է հենց այն, որ այս աշխատանքը կատարում են մարդիկ սեփական, իրենց սեփական ուժերով, և որ ամենակարևորն է, այս աշխատանքը կատարում են հենց այս գյուղի բնակիչները, այսինքն ուրիշ տեղերից արհեստավորներ չեն բերում։ Շինարարական աշխատանքը կատարում են մեր եկեղեցին վերանորոգում, քանի կահրը ուրիշն նայած մուկ դիտենք։ Մենք էլ ուզում ենք այս աշխատանքը սարքենք, սա պիտի բարեկարգեն, ինտերես մի հատ աշխատանք պիտի նորից սարքվի, որ առողջության ժամանակ, եթե ասում եմ չայզնի, եթե տխրություն բանալ լինում, կերակուրը մեր ներսով չտանենք, լի դուրսով տանենք, հատե դրա համար։ Եվ որպես եկեղեցի է օգտագործվում, եվ որպես… Առաջում հա, եթե կառավարությունը մի քիչ օգնի կարակ, մի հատ առանձին բան սարքեք, զալի, հելա տենանք, հելա աշխատանքներ եք տանում, հելա մեր գյուղապետը հովանավորները ման գալիս, որ ճարի, տենանք մի լուսկը բացվելի մեր գյուղ համար։ Գյուղը այնքան մարդիկ կան էր դուրսում, բայց մին հովանավոր չունենք, բայց գալիս են ասում Հայաստանը խիչ մաքրած, առաջում էր մաքուր, տենակ ու հետո հետագայն ոչ կլինի։ Էլի մաքրում եք։ Էլի մաքրում եք, էլի մաքրելու եք, ի՞նչ արած մեր գյուղ համար, առեն դրսենի մեկա չի գալու, մեր զոհված տղորացի հիշատակը պիտի պահեք։ Ասկերանի շրջանի ջրաղացներ գյուղը մայրաքաղաք Ստեփանակերտից մոտավորապես 25 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում։ Ընդհանրապես այսպիսի տենդենց կա։ Գյուղը որքան մոտ է մայրաքաղաքին, այնքան այդ գյուղի մարդիկ ավելի շատ են ձգտում դեպի քաղաք գնալ, կամ եթե քաղաք չեն գնում, գյուղում ձգտում են ապրել քաղաքատիպ։ Այս գյուղը տարբերվում է։ Մարդիկ այստեղ ապրում են սովորական գյուղական կյանքով, աշխատում են, այս գյուղի ամեն մի հատվածում այսպիսի ցախերի կույտ կա, իսկ դա նշանակում է, որ գյուղում թոնիրներ կան ու մարդիկ հացը ոչ թե գնում են, այլ թխում են հենց թոնիրներում։ Անասնապահի հարցն էլ շատ գյուղերում խնդիր է, բայց այստեղ այս հարցն էլ են լուծել ու ամեն օր գյուղացիներից մեկը, նույնիսկ ինքը համայնքի ղեկավարը, զբաղվում են այդ հարցով։ Խնդիր պետք է լինի համայնքում, եթե համայնքը ապրում է, եթե համայնքը գոյատևում է, ապա պետք է լինի խնդիր։ Խնդիրը հա դա էլ բնական է, քանի որ պահանջներ շատանում են, պետք է պահանջներին պատասխանը տաս, պետք է արձագանքես։ Այսօր մեր համայնքում խնդիրներն առաջի հերթին ես կասեի ոռոգման ջրի խնդիր ունենք։ Իհարկե ջուր ունենք, ոռոգման ջուր ունենք, բայց շատ քիչ քանակությամբ, երևի ուշադրություն կդարձնենք, դուք կտեսնեք այն մի քիչ փոքր առու հոսում, եւ այդ առուակից ենք մենք օգտվում որպես ոռոգման ջուր։ Ունենք մեծ ռեսուրսն է, ունենք մեծ, ուրեմն, հզորություն ունենք, երբ կարանք օգտագործենք ավելի մեծ, ուրեմն, ոռոգման ջրի տակ գտնվող հողակտորն է, բայց քանի որ չունենք այդ ռեսուրսներ, ջրի ռեսուրսները շատ պակաս են, մենք իհարկե շատ մինիմումը ենք, կարելի ասած, բավարարվում։ Նախ տենց չի, որ պրոբլեմ ունենք, պրոբլեմի համար չենք մտածում, ապա համապատասխան մարմիններին արդեն դիմել ենք, անձամբ ես եմ դիմել և նախարարության, և մեր կառավարությանը, և վարչակազմին, բոլորը տեղյակ են, հուսով եմ, որ կունենանք լուծում։ Այսինքն ես ինչպես հասկացա, շատ հետևողական է այդ խնդիրների լուծման հարցում, հա, եթե խնդիրը կա, լուծումը անպայման փնտրում ենք։ Անպայման կփնտրենք, ուղղակի ժամանակի հարցատ է, որովհետև կան խնդիրներ, որոնք կայծակային արագությամբ են լուծվում, իսկ կա, որ պետք է մի քիչ համբերես։ Ամեն դեպքում լուծվում է։ Ամեն դեպքում պետք է լուծվի։ Մեկ տարի առաջ սկսեցի դպրոցի շենքի դրսի պատերի վերանորոգումը, եւ այդ շենքի վիճակը այնքան էլ բարելավ չէր այն ժամանակներում, այսինքն 2 տարի առաջ դիմել եմ կառավարությանը, աջակցություն եմ ստացել, ես նպատակ ունեի համայնքում տեղադրել հուշախբյուր զոհված տղաների հիշատակին։ Հաջորդ քայլը սկսեց մերը, ընդգրկվեցինք ուրեմն վարձատրվող հասարակական աշխատանքների ծրագրի մեջ։ Այդ ծրագրի շրջանակում մենք կարողացանք ահագին մեծ աշխատանքներ կատարել, որի համար նախ շնորհակալություն եմ հայտնում և մեր ղեկավարությանը, և բոլոր այն տղաներին, ովքեր աշխատում են։
Մենք կարողացանք առաջի հերթին ազատել տպերից մեր համայնքի գերեզմանոցը։ Մեր պատմությունը, հին պատմությունը իսկականից եկավ մեր առջև։ Մենք իմացանք, ովքեր են այս գյուղի բնակիչները եւ որ թվականից է այս գյուղը հիմնված։ Երկրորդ, էլի նույն ծրագրի շրջանակում մենք կարողացանք վերանորոգել թաս աղբյուրը։ Վերանորոգեցինք, տանիքը փոխեցինք, հենապատերի վրա աշխատանք տարանք եւ ամեն ինչ էլի է ծրագրի շրջանակում։ Երկրորդ, այդ առաջի ծրագիր գյուղացիներն են, հենց գյուղացիներն են, այո, եւ վարձատրվում դրա համար։ Եւ վարձատրվում, կոնկրետ ընդգրկված են այն գյուղացիները, որոնք ընդհանրապես գործազուրկ են եւ չունեն ոչ մի թե չեն գրանցված, չեն աշխատում։ Բայց սիրով են անում այդ աշխատանքը։ Իհարկե, քանի որ այդ վարձատրությունը, եթե խոսքը վարձատրում է 5 օրվա համար, աշխատանքը տևում է 7 օր, 8 օր, չէ՞ որ են 3-4 օրը չի վարձատրվում, բայց մեկ այդ համագյուղացիներն այնքան որ հիմք ունեն աշխատել, աշխատավարձը ստանալու են, իսկ մնացած իրենք իրենց խղճի վրա անում են եւ անում են խղճով ամենակարևորը։ Ամեն շաբաթ օր յուրաքանչյուր տնտեսություն իր բակը, իր հարակից ճանապարհի հետ տարածքները մաքրման է ենթարկում, իհարկե։ Առանց վարձատրության։ Իհարկե, դա առանց վարձատրության արդեն։ Հա։ Մենք շաբաթ օրը կազմակերպեցինք ընդհանուր, ուրեմն շաբաթօրյակ, որի ընթացքում բազմաթիվ, ուրեմն, խնդիրներ լուծվալ, նախ եւ առաջ գյուղը ստացավ իր մաքուր տեսքը։ Համայնքի ղեկավարն է գյուղացի փոխհարաբերությունների շնորհիվ մենք կարում ենք իրար մեկը մյուսին հասկանում ենք եւ ամենակարևորը գիտենք, որ դա անում ենք միայն մեզ համար։ Գոս չեցան քաղաք։ Գոս չեցան քաղաք, է։ Համ չջիկ, համ մոկուն։ Ինչի՞ է։ Չջիկները, մոկները հարգել ցալ։ Չջիկը երկաթա չած այս թրճունում։ Մեր թրճունները հարգել ցալ, չջիկը վեր եկած այս մոկուն։ Այն վախտը հովակրը թափտում ենք դեն ծիծաղը։ Մենք հաճտամ կապանենել առում։ Ընկերներն ասելով աշխատի նակուտի։ Ոչ աշխատի, վնդել կուտի։ Մենք հարսները թութենք կապած կամն։ Են առաջանել ասուս փոցին մեկը տրալավերն տամած մենք չէ։ Ամեն ինչը պիտի լավ պայս, եթե լավ սպա։ Ստակ մա չնումա, կոչումա, չնումա մին լավ մարճարամ, քանի մանաթատին ու ջումու սիրական պահում։ Ծանոթացան գյուղին, գյուղացիներին, տեսանք, որ գյուղում շատ լուծված խնդիրներ կան, կան նաև չլուծված խնդիրներ, բայց եթե կա համերաշխությունը, կարծում եմ, ամեն ինչ լավ կլինի։